Bonjour mesdames, messieurs. Je suis heureux d'accueillir aujourd'hui à Paris le Premier ministre arménien par intérim, M. Nikol Pachinian. Cher Nikol, nous avons beaucoup travaillé ensemble ces dernières années depuis votre engagement pour la démocratie et la lutte contre la corruption dans votre pays, puis votre accession aux responsabilités. Et je me souviens en particulier, évidemment, du sommet de francophonie, de mon voyage à Erevan et de vos multiples déplacements ici, comme de nos discussions nombreuses. Cette visite de travail intervient à un moment important pour l'Arménie, qui est confrontée à une grave crise qui menace sa sécurité. Plus de 6 mois après la déclaration de cessez-le-feu du 9 novembre qui a mis fin à une guerre très dure dans le Haut-Karabakh, nous allons faire avec M. Pachinian un bilan de la situation. Si le cessez-le-feu est globalement respecté au Haut-Karabakh, beaucoup reste à faire et la France est prête à poursuivre son soutien au profit des populations. Je pense à la nécessaire libération de tous les prisonniers, qu'il s'agisse des prisonniers de guerre comme des autres détenus, à la levée des restrictions d'accès aux organisations internationales humanitaires et aux graves problèmes des zones minées. Je veux aussi mentionner la question très importante de la protection du patrimoine du Haut-Karabakh et de ses alentours, qu'il s'agisse du patrimoine chrétien ou musulman, qui doit impérativement être préservé. Et en tant que coprésident du groupe de Minsk, aux côtés des États-Unis et de la Russie, il est du devoir de la France de tout mettre en œuvre pour obtenir la désescalade et le rétablissement du dialogue, y compris direct, entre les parties. Je voudrais revenir également sur les récentes violences à la frontière internationale entre l'Arménie et l'Azerbaïdjan. Comme j'ai eu l'occasion de le dire à M. Pachinian et publiquement dès le 13 mai, la délimitation de la frontière entre les deux pays doit se faire exclusivement dans le cadre d'une négociation et hors de tout fait accompli sur le terrain, et encore moins par l'usage de la force. Les troupes azerbaïdjanaises doivent quitter le territoire souverain de l'Arménie. J'appelle donc clairement les parties à revenir à leur position du 11 mai. La France est prête à faciliter les discussions et cela fait naturellement partie des sujets que nous allons discuter ensemble. Dans le contexte difficile auquel est confrontée l'Arménie, la France a été présente à ses côtés, comme toujours. D'abord sur le plan humanitaire. Nos établissements hospitaliers ont fait preuve d'une solidarité sans égale en choisissant de nouer des partenariats avec plusieurs hôpitaux arméniens où les besoins sont importants. Nous avons également alloué une contribution exceptionnelle au Comité international de la Croix-Rouge qui assure un lien entre les détenus arméniens en Azerbaïdjan et leurs familles et poursuit la recherche des soldats disparus. Nous allons enfin évoquer avec M. Pachinian notre coopération économique. Des pistes de coopération ont été identifiées dans plusieurs secteurs avec l'objectif d'accompagner l'Arménie dans le développement de ses infrastructures tout en veillant au respect de nos engagements en matière de lutte contre le réchauffement climatique, ce qui est une priorité pour nos deux pays. Voilà pourquoi c'est avec beaucoup de plaisir que j'accueille aujourd'hui Monsieur le Premier ministre par intérim, cher Nikol. Nous sommes solidaires de l'Arménie et nous le resterons. Et en ces temps d'épreuve, la France est déterminée à ce que la paix revienne enfin dans la région. Je vous remercie et bienvenue encore, mon cher ami. Շնորհակալ եմ մեծարգո պարոն նախագահ, սիրելի Էմանուել, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել հրավերի համար եւ այսօր ինչպես նշեցիք, շատ լայն օրակարգ ունենք քննարկելու։ Ես ուզում եմ նախ ընդգծել, որ Ֆրանսիայի նախագահը դեռ վաղուց ունի այդ նախատեսված Հայաստանի Հանրապետություն, որը նախորդ տարի կոവിഡ്ի պատճառով տեղի չունեցավ եւ ես հույս ունեմ, որ մենք միասին կոവിഡ്ի եւ մյուս ճգնաժամերը կհաղթահարենք եւ սիրով սպասում եմ աշնանը սպասում ենք Երևանում ձեզ, պարոն նախագահ, Ֆրանսիան Հայաստան ունեն առանձնաշնորհյալ հարաբերություններ եւ շատ կարեւոր է արձանագրել, որ այս ընթացքում հայ ժողովուրդը Հայաստանի Հանրապետությունը մշտապես զգացել է
Ֆրանսիայի աջակցությունը եւ նախագահ Մակրոնի անձնական աջակցությունը շատ կարեւոր հանգամանք եմ ուզում ընդգծել, որ նախագահ Մակրոնը մեր տարածաշրջանում ճգնաժամի մեկնարկի առաջին օրից խոսել է ճշմարտության լեզվով եւ այդ ձայնը լսելի է եղել ամբողջ աշխարհում եւ սա շատ կարեւոր է մեզ համար ուզում եմ ընդգծել, որ Ֆրանսիան այդ եւ նախագահ Մակրոնը այդ հանձնառությունը շարունակում է եւ սա չափազանց կարեւոր է մեր տարածաշրջանի ճգնաժամային իրավիճակները հաղթահարելու առումով ուզում եմ ընդգծել, որ կարևորում ենք Ֆրանսիայի դերը որպես ԵԱՀԿ Մինսկի համանախագահող երկիր եւ չափազանց կարեւոր է համանախագահության գործունեությունը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման եւ տարածաշրջանային ճգնաժամերի կարգավորման երկարատև խաղաղություն եւ կայունություն հաստատելու գործում շատ ուրախ եմ, որ պատերազմի ավարտից հետո արդեն համանախագահները 3 հայտարարություն են արել, որով ըստ էության արձանագրում են իրենց պատրաստակամությունը փոխադարձաբար ներգրավելու եւ վերականգնելու Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման շուրջ բանակցությունները եւ իհարկե այսօր մենք կքննարկենք նաեւ այդ հնարավորությունները Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Ֆրանսիային այս ընթացքում ցուցաբերած նաև մարդասիրական աջակցության համար, բայց մենք ընդգծում ենք Ֆրանսիայի տնտեսական ներգրավվածության կարևորությունը, Հայաստանում կան բազմաթիվ ծրագրեր ենթակառուցվածքային, էներգետիկ, տնտեսական, որոնցում Ֆրանսիայի ներգրավվածությունը մեզ համար չափազանց կարևոր է, ներողություն եւ ուրախ եմ արձանագրել, որ Ֆրանսիայի կառավարությունը եւ նախագահ Մակրոնը անձամբ նույնպես հետաքրքրված են այդ ծրագրերում ներգրավվածությամբ շատ կարեւոր եմ համարում նաեւ Ֆրանսիայի եւ նախագահ Մակրոնի անձնական նախանձախնդրությունը մեր տարածաշրջանում մշակութային ժառանգության պահպանման գործում հատկապես եւ այդ թվում Լեռնային Ղարաբաղում եւ իհարկե այս բոլոր ուղղություններով մենք շատ բարձր ենք գնահատում Ֆրանսիայի ներգրավվածությունը եւ Հայաստանի Հանրապետությունը հայ ժողովուրդը շահագրգռված է այդ ներգրավվածության մեծացմամբ մանավանդ որ ելի եմ ասում Ֆրանսիան ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահի կարգավիճակում ունի պատասխանատվություն եւ ներգրավվածություն մեր տարածաշրջանի անվտանգության, խաղաղության, երկարատև կայունության ապահովման գործում եւ ուրախ եմ, որ այդ շահագրգռվածությունը եւ հետաքրքրությունը պահպանվում է։ Կրկին անգամ մեծարգո պարոն նախագահ Սիրելի Էմանուել, շատ ուրախ եմ նաեւ անձնական առումով այսպիսի շփման հնարավորություն ունենալու համար եւ համոզված եմ, որ այսօրվա մեր քննարկումները կծառայեն իշահ մեր երկրների բարեկամության եւ մեր տարածաշրջանի անվտանգության եւ կայունության եւ այդ գործում ձեր դերը իսկապես չափազանց կարեւոր է։ Merci, merci Nicole. Merci mesdames, messieurs. S'il vous plaît, s'il vous plaît. Ah, merci. Merci. Par ici.